Են մարդնին, ում կինքն ու հոգին տանջանք է։ Բանե աստված արարեց երկին ու երկիր, ու երբ վեցերորդ օրը եղավ, աստված ասաց. Արդ արարենք մարդ ըստ մեր պատկերի և ըստ մեր նմանության։ Եվ արարեց աստված մարդուն յուր պատկերով, ըստ աստծու պատկերի արարեց նորան։ Եվ Տեր աստված երկրի հողից ստեղծեց մարդուն։ Եվ նորա դեմքին փչեց շունչ կենդանի, և մարդը եղավ հոգի կենդանի։ Եվ առավ աստված իր արարած մարդուն և բնակեցրեց եդեմական այգում, որպեսի մարդը փապկացնե հողը և պահպանե այգին։ Եվ Տեր աստված մարդուն պատվիրեց աստված։ Պիտո է խնամով պայել գիրքն և կարդալ, զիգիրքն հոգքի է և կյանք, թե գրյանք հշչլինեին, աբա աշխարը սամեն իտիգիդություն անկաներ։ Կարդացեք իլսելի ժողորդյան, հոգուտ հոգու, կանզի ամեն մարդ չկարե ուսանիլ իգրեն։
Yot nor yot kisher shakan ligod is tormisher. Yar lecheni darneni pshur misid mezovnen. Yarlo, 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 yarlo. Yarlo, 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 yarlo. Yarlo, yarlo, yarlo. Gaman Tarisu Prevelo, Klahak Tahelis and Provelo, Sneul Tam Gurnalo, Nepeta Udlevelo, Didom Tavar Motameo Georgi, Evedre, Christes Amesta, Shetraleva, Sulta Trentatu. Tamarte Trenchulevis, Trek de Lobamio Matrijan Saratan Rope, Huatu Chemosino, Petagaman Tarisu Prevelo, Klahak Tahelis and Provelo. Sneu tam kurna lo nepeta udlevelo. Dar marte tchore ba chveni mteli kvepano daamkide. Chveni sakhelis chiri mevitar sakhir khalda katsmo pare. Didom tavar motamelo Georgi. Evedre Kriste sagmesta shetkale ba tsulta chveni. Dar marte chemi shvilevi sakme. Mteli kvepano daamkide. Khvatli chemusilo Georgi. Tveta gaman tavi suplevelo. Glachak tacheli sam probelo sneul tam kurnalo nepeta udlevelo. Eres eslepit bagin, sub Georg. Khantarumim, ku acho otina, ku bari mitka, ali mir kolpati vila, elcho orti vila, kusubit akcio, jorti tingu kumatang natalis, acho otinanes, nehenze ver mires, kolpatin, bari mitka tas, bari acho otin tas.
Thank you.
Bizden ayrılıp başka bir dünyaya çekildin. Biz ise darama gozası yarattık ki sen o dünyada kepenek kimi uçasın. Dulu ketirme zuhir atar. İsk menk desaproğneriz. Adenavur etink kez bururur. Որ դուրս ճախրես դուք այն նոր աշխարում, որպես թիթեր. Շնգարդախ վետ եմը սոպլիտան, դա չույն ծխորևթամ զիսքվեր, սա կաոս դարջենյութը կանգիմ զադետ, արկի աբրեշում իսա, ռաթա սայիքիոս պեպեղատաղմով. Գրակ, հակացը գրակ, դում գրակ, հակացը սե, հակացը սե, ուրմ է գրակին դիմանա, Thank you.
Անունդ ի՞նչ է։ Անունդ ի՞նչ է։ Հարություն։ Ձեր ողորմյան, ձեր ողորմյան, ձեր ողորմյան, Իշադեր եւ ողորմյան։ Քրիստոս, որդի Աստուծո, անոխագալ եւ բարեկութ, կթա քո առարչական սիրովդ ի հոգի նորոգ հանգուցյալ հարություն ծարայի, որ փոխեցավ արքեզ հիշյա հավուր մեդիկալստյան արքայության քո առարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած։ Արաբիկ, չանալարի, չանալարի, արաբարի, արաբարի, հր ջանալարի, հա, հրյար, Արյալս ծերն Եվայի տվյալի աչնաթամա եւ ասյատամ, այս այժմ ոսկր խոսկերած իմոց եմ արմինի մարնոյիմ է, սա գոչեստիկին զիհարն է յուրմի առավ, վասն այս որիկ թոց է այրս հայր յուր եվս մայր յուր, եվ երկից է սետ գնոչ յուրո, եվ երիցին երկոքյան իմ արմին մի։ Արութին։ Արություն երեխայիս եկյալ երեխայութենեի մգրդություն, մգրդի հանուն հոր և որդվո և հոգին սրխո, կնյալ արյամ ու Քրիստոսի, ընդունի զորտեկրություն հորոտ երկնավորի, և լինի ժարան կագիտ Քրիստոսի, ու դաջար աստուծո կենթանվո հոգին սրխո, որ համա քույտ է սոր եվ որդվո անջարա, պարբխում նիմիշտեն այսոր, բխեցեր ջուրկեն տանի երուսաղիմ, ոգի աստուծով ողորմյան։ Հարթի։ Եղբարք հոգվո իմո եւ արյան, առաքյալ է հերկնից իմեզ մորմոր, մորմոր, մորմոր։ Եղբարք հոգվո իմո եւ արյան, մորմոր, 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 անսկոտ որ առաքյալ է մեզ հերկնից։ Այսօր դիշերի հայտությանը սրբով սարձի, հեջ միածինն Վախճանեցավ հայրաբետն մեր ղազարով, կաթողիկոսն ամենայն հայոց, հայր սարանց եւ արած իմոց եղբարց, եղբարց հոգվո իմոց եւ արյան, մորմոր, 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 որ առաքյալ է մեզ հերքից։
Ակին վայր հարգանեսի Մեր պետք պարզածե խորոնոցը մի կդրեց Ձին բաղճան կդրածինոցա Բաստակ շրտան ծուրի անցած կեզ ձեզ նոսա Հարցիս իվրանուս ասկայցակուս սրոյ Որձանիս ձեզ նոս այդ դրապան աս մի կարասենգյա Մարդոլ են զվանվով միա ճույնքի վրեն գրին Ձեր միա որջերի կուրվոր սաստենի գորով Սանյակ յարմես դիրստալաստանը սախկադիր զիրավունս տնանգի Մարդարկուածին զավանեքու մեպ նագեցին ուղի կարաչերը սացքո Իր գարտած յարկես և նորիզնայի ձայնաղոտիցի մոզի գարտալի մում արկես Ուվի եղեցին աղոտքին որպես հունգարաչի կոդեր Համպարծում ընցերացի մոզ պադրակ էր էգոյի Արակյալ է հերկնից իմեզ մորմով, մորմով, մորմով։ Եղբարգ հոգվոյ մոյ և արյան, մորմով, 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 անսկով, որ արակյալ է մեզ հերկնից։ Այսօր չի գիշերի հայտնությանը սրբով սարձի, թե չմիածինն վախճանեցավ հայրաբետն մեր ղազարով, Կատոյգոսն ամենայն հայոց, հայր, հարանց, գևարած իմոց, եղբարձ, եղբարձ, հսկոյ մոս, գևարյան, մորմոս, Thank you.
ամեն, հայր մեր բորերգինս է սուրկ երիցյալունքո, եգես է արկայությունքո, եղեցին կամքո, որպես երգինս եվերգրի, ուսաց մեր անապազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զպարդիս մեր, որպես է մեկ թողումք մերոց պարդաբանած, և մի դանիրս մեզ իտոցություն, այդ պրկյան մեր իսարել, զիկոյ արկայություն և զորություն և պար կավիդյան ու շավիդենից ամեն։ Միա դերբոր, միա դերբոր, միա, ույս կենակ ընտնող աղոտից, կավիչ մեղաց և գադարից խնդրվածած Քրիստոս Աստված մեր, ընգալս բաղադանս մեր իժամ երեկոյիս, բարեխոսությամ սուրբ Աստված ազատնիտ, և աղաչանոք ամենայս էլ փոցքոտ, լուր մեզ դեր և որ միա, ներիա, կավիա և թողս մեղս մեր, արժանավորյա։ Գրակ հակածդ սև, դում գրակ հակածդ սև, Lord, John.
Thank you.
ես եմ ամուսինս գնացինք Թիֆլիս։ Թուրքի Մեյդան գնացինք դել Բաղնիկ, կար գնացինք Բաղնիկ, ամուսինս ու ես։ Գնացինք լավ լողացանք։ Ինչ ես ասում Այգինի, ինչ ես դարմացում տան երկրին, իմ ասում ես, որ դու Բաղնիկ ես գնացել լողացել։ Արեսակ լորես ու ես ուշտերին, չէ որ ձեզ պատի։ Ես դուս եկանք, ասինք գնանք խրոված ուտենք։ Մեկ էլ լսեցինք, որ մի աշուղ է եկել։ Գնացինք տեղանք, աշուղ չէ, որ մի փինաչի բան։ Yarki kurbanim. Yarki kurbanim. Aba inçan. Yarki kurbanim. Aba inçan. Gana. Մեջլիս մտի, գնա, ու թող միշտ քո հաղթանակը, քո բարին ու քո լավը լսե, դու ես աշխարի աղը, ու թող խոսքի քո աստվածը, հավիճանք ես հետ լինի, մտիր Մեջլիս, գնա, գնա. Thank you.
glavesh kam forso Havermen, Lizard.
Ermen, Iisus Hristos ase, Amen, Amen asem zez, Եթե ոչ ատը ծորենու անգյալ երգիր մերանիցի ինքն միայն կա, ապա թե մերանիցի բազում արդյում սարնե, որ սիրե զանձն յուր արձագեզնա, եվ որ ատյա զանձն յուր աշխարի սասմի, իգյան սարի դնական սպայեսեզնա, Եթե ողզիս պաշտես է, ազգնիմ եգես է, եվ ուր ես նիման, եվ պաշտոն այն իմ եղիցի։ Եթե ողզիս պաշտես է, ատվես է զնա այրնի։ Երկի Key.